համարում եմ, որ մեր ցանկացած մատնություն իր արդյունքը տալու է, ես հավատում եմ։ Ինչպես նաև գուցե թե ֆլեշմոբն են, բայց ամեն դեպքում ես ակնկալում եմ մագից կոնկրետ առաջին կամ նվազագույն քայլը, որ կարող են անել, որ մատնիտան մեր տեղափոխումն է այսօր, ինչև ճանապարհը բացվի։ Իսկ մենք գիտենք, որ մագը կոവിഡ്ի ժամանակահատվածում մի շարք երկրների հումանիտար օգնություն ցուցաբերել է եւ հատուկ ինքնաթիռ հիմա կարող է իջնել Ստեփանակերտ հումանիտար օգնության։ Սակայն ինի մագի առաջին քայլը հումանիտար իր առաքելության շրջանակներում, որից հետո նոր մենք ունենանք արդեն մագից քաղաքական ակնկալիքներ, բայց նախ եւ առաջ մեզ հիշում ենք հումանիտար միջանց եւ մենք երբ օնլայնում էինք այն դե միջազգային մոտակա դա նշանակում է, որ նաև միջազգային գործիքները կիրառվում են դեպքերում եւ ոչ թե միայն չիպսական ուժերի վրա պիտի դեպեն, որոնք էլ այս օրերին այնքան հաստատ արդյունավետ չեն, որովհետեւ հաստատի ռուսներին չեն ենթարկվել եւ ռուսների պահանջները չեն կատարվում, իսկ այն, որ Հրաչովի միջանցքի պատասխանատուները ունի դա իրավաբանորեն ամրագրված փաստ է, բայց մենք պետք է հասկանանք նաև շնորհակալություն։